ez. Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը այցելել է Արցախ, Արցախի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանը Շուշիի մեջ։ Արցախը ճանաչելու անհրաժեշտության մասին ընդունված փանացեվը նոր իրողություններով սկիզբ Արայիկ Հարությունյան։ Առաջնահերթություն են անհետ կորածներով որոնողական աշխատանքներն ու քերիներու փոխանակումը Հայաստանի Հանրապետության վարչապետ Ազնավոր հիմնադրամը մարդասիրական օգնություն կուղարկել Հայաստան։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի գլխավորած պատվիրակությունը նոյեմբերի 24-ին երրորդ այցով մեկներ է Արցախի Հանրապետություն։ Պատվիրակության գազմին մեջ են խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը, պաշտպանության փոխնախարար Սուրեն Շահումյան և պատգամավորներ։ Տեղի ունեցել է Արցախեն ընդերված պատգամավոր Հակոբ Հակոբյանին պատգամավորական մանդատի հանձնման արարողություն։ Այցի շրջանակին Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը հանդիպումներ ունեցել է Արցախի քաղաքական ղեկավարության մասնավորապես Ասկայն ժողովի նախակար Արթուր Թովմասյանի իշխող գուսակցության պատգամավորներու, հասարակական գազմագերբություններու ներկայացուցիչներու, ինչպես նաև Արցախի քաղաքացիներու հետ։ Տեղի ունեցել են միտքերու փոխանակումներ, հնչերեն շարք մարդիական հարցեր, բնագիչներու հետագա կատարելիքները, գենսական գործունեության ակտիվացման և քաղաքաշինության բնակավարին մեջ աշխուժություն խթանելու վերաբերյալ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը Արցախ այցելության ժամանակ նկարահանել է Շուշիի մատույցներուն մեջ Արցախ-Ադրբեջան սահմանին գտնվող հատվածը։ Ստեղծված անորոշ իրավիճակին սահմանների վերջնական հստակեցման բացակայությունը անորոշ կմնա Արցախ-Հայաստանին գաբող միակ կորձող ճանապարհի անվտանգությունը։ Ռուս խաղաղապահներու ներկայությունը գհուսատրե, սակայն օր առաջ Արցախը մայր հայրենիքին գաբող առավել անվտանգ ճանապարհի կառուցումը խիստ հրամայական է։ Արցախի Հանրապետությունը ճանաչելու անհրաժեշտության մասին ընդունված փանացևը կգարձեմ նոր իրողություններով սկիզբ կհանդիսանա։ Այս մասին հայտնել է Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-ի իրեջին։ Ֆրանսիայի խորհրդարանի վերին Բալադի Սենադի գոմե նոյեմբերի 25-ին Արցախի Հանրապետությունը ճանաչելու անհրաժեշտության մասին ընդունված փանացևը կգարձեմ նոր իրողություններով սկիզբ կհանդիսանա։ Եվ Արցախի իշխանություններու այդ առիթով եղած հայտարարությունը կփխե մեր գենսական շահերեն, քրեր է ան։ Գողջունենք Ֆրանսիայի խորհրդարանի վերին Բալադի Սենադի գոմե, այսօր նոյեմբերի 25-ին Արցախի Հանրապետությունը ճանաչելու անհրաժեշտության մասին ընդունված փանացևը։ Խորին երախտագիտություն կհայտնենք սենատորներուն և փոլորանցանց ու գազմագերբություններուն, որոնց ճանկերու շնորհիվ այս պատմական որոշման ընդունումը հնարավոր դարձավ։ Հատկանշական է, որ իթիվս այդ կարևոր գետերու ընդունված փանացևով Սենատը գտադաբարդե Արցախի թեմ սեպտեմբերի 27-ին ցանցազերծված ադրբեջանա-թուրքական ռազմական ագրեսիան ահապեգիչ վարձքաներու մասնակցությամբ և գոչ կնե Ֆրանսիայի իշխանություններուն գործադրել հնարավոր բոլոր միջոցները ապահովելու 1994 թվականի հաստատված սահմաններու վերականգնումը, որոնք ըստ էության ամրագրվել են Արցախի Հանրապետության Հայաստանի և Ադրբեջանի գոմե ստորագրված հրաթաթարի մասին երակոմ անժամկետ համաձայնագիրով նշված է հայտարարության մեջ։ Հայաստանի կառավարության համար բացարձակ առաջնահերթություն է Լեռնային Ղարաբաղի մեջ պատերազմի ընթացքին անհետ կորածներով որոնողական աշխատանքները քերևարված անցած փոխանակումը։ Արմեն Պրեսի փոխանցմամբ այդ մասին կառավարության նիստին հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս խնդիրներով վրա աշխատենք ամենօրյա ռեժիմով։ Հիմնական բարդությունը այն է, որ այս աշխատանքի արդյունավետությունը ցավոք կախված է ոչ միայն մեզ մեջ, զոհվածներու ընտանիքներու, հաշմանդամությունը ստացած անցած և պատերազմեն դուժած այլ խումբերու և քաղաքացիներու սոցիալական պաշտպանության երաշխիքներու գործունեությունը և հետագա կատարելակերպումը մեր հրադադար անելիքներու ցանկին մեջ է ընդգծեց Նիկոլ Փաշինյանը։ Ազնավոր հիմնադրամի և վերջինս գործընկերներու միջոցով Ֆրանսիայի և Շվեյցարիայի մեջ հավաքվեր ավելի քան 35 տոննա մարդասիրական օգնություն Հայաստան ուղարկելու համար։ Արմեն Պրեսի հաղորդմամբ Ազնավոր հիմնադրամը կդեղեկացնե, որ այս օգնության մեկ մասը կուղարկվի նոյեմբերի 27-ին Ֆրանսիայի կառավարության վարձակալած ինքնաթիռով, որպես Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարած մարդասիրական աջակցության մաս։ Հայաստանը միշտ առանձնահատուկ տեղ սպաղեցուցել է Շարլ Ազնավորի սիրտին։ Անթարցեր է Գյումրիի մեջ երկրաշարժը վերաբրազներու խորհրդանիշը, մշտապես ըլլալով հայ ժողովրդի գողքին, թե ամենաերջանիկ, թե դխուր բահերուն։ Ազնավոր հիմնադրամը կշարունակե կյանքի կոչել արտիստի մարդասիրական առաքելությունն ու դեսլականը։ Մենք նույնպես այս դժվար ժամանակներում կանգնած ենք հայ ժողովրդի գողքին, նշել է Ազնավոր հիմնադրամի համահիմնադիր հոգապարծուներու խորհրդի նախագահ Նիկոլա Ազնավորը։ Այսօրվա համար նախադեպսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Վահրամ Թադևոսյանի կատարողությամբ Զարթիր Լաո ստեղծագործությունը։
Դեսալովագի ամբողջական դարբերակը ներգրավված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։